Միջոցառումները կսկսեն ապրիլի 23-ին, երեկոյան 21:00-ին, կլինեն եկեղեցական զանգերի ողանջներ, որոնց ներքո պետք է մարեն Երևանի և մարզկենտրոնների փողոցների լույսերը, և մենք կոչ ենք անելու մեր քաղաքացիներին մարել նաև իրենց բնակարանների լույսերը և սևեռել հայացքները դեպի հուշահամալիր կամ դիտել հանրայինի ուղիղ եթերը և բջջային հեռախոսների լույսերի վառումով պատուհաններից խորհրդանշել միասնական ներկայությունն անմար կրակի շուրջ։ Լուսավար ոգեկոչման րոպեն կունենա իր խորհրդանշական արձագանքը ծիծեռնակաբերդից Լիանա Ալեքսանյանի և Կամո Սեյրանյանի «Արի իմ սոխակ» երգի կատարման ներքո։ Ապրիլի 24-ին ժամը առավոտյան 08:00-ից սկսած քաղաքացիները կարող են հաղորդակցություն ուղարկել 19-15 կարճ համարին Հայաստանից և 00:37-43-319-1500 հեռախոսահամարներին արտասահմանից իրենց անվանպ հաստատելու հեռակա մասնակցությունը օրվա խորհրդին։ Հաղորդակցություն ուղարկած քաղաքացիների անունները կարտացոլվեն հուշահամալիրի սյուներին։ Ապրիլի 24-ին ժամը 10:00-ից մեկնարկում են ՀՀ վարչապետի, նախագահի, ազգային ժողովի նախագահի և կաթողիկոսի այցերը ծիծեռնակաբերդ։ Խոնարհումի արողություն ուղեկցվելու է հանրահայտ դաշնակահար վաստակավոր արտիստ Հայկ Մելիքյանի կենդանի կատարմամբ։ Հարգանքի տուրքը գեղարվեստական ծրագրով կմեկնարկի նույն օրը ժամը 22:00-ին պետական կոլեկտիվների և անհատ կատարողների մասնակցությամբ։ Ծրագիրը ընդգրկելու է տարբեր ժանրերի դասական և ժողովրդական ստեղծագործություններ և տևելու է մինչև լուսաբաց։ Հարգելի գործընկերներ, պետք է հավելեմ նաև, որ հաշվի առնելով այն անվտանգային հարցերը, որը քիչ առաջ նշեցի, որոշում է կայացվել, որ ապրիլի 24-ին հուշահամալիրի մուտքը փակ է լինելու և այդ որոշումը նաև պարետատան կողմից համապատասխան ակտով կհաստատվի և ուզում եմ տեղեկացնել նաև, որ ըստ էության այսօրվանից կարելի ասել փաստացի մուտքը դեպի հուշահամալիր փակ է լինելու տարբեր անվտանգային, այդ թվում նաև կազմակերպչական նկատառումներից ելնելով։